Ժողովուրդ ջան, Անտրոֆիկը վերջապես Fable 5-ը հանեց ու չգիտեմ հիշում եք, մի քանի շաբաթ առաջ այդ մոդելը դուրս էր եկել, բայց քանի որ շատ վտանգավոր էր համարել այն Ամերիկայի ղեկավարությունը, փակել էր, բայց հիմա Անտրոֆիկը ասում է, որ ավելի ուժեղացրել է անվտանգությունը ու Ամերիկայի ղեկավարությունը թույլատրել է ու արդեն Fable 5-ը հասանելի է։ Դա շատ հզոր մոդել է, որը ոչ միայն կարողանում էր լավ ապահովել պաշտպանություն, այլ նաև կարողանում էր շատ լավ ջարդել պաշտպանությունները, security-ն, ու ոնց որ հիմա արդեն հասանելի է Fable 5-ը ու կարող եք ոնց որ առաջի փորձարկումները անել։ Կարծում եմ ամենակարևոր փորձարկումներից մեկը, քայլերից մեկը պետք է մեր բոլոր պրոյեկտների վրայով ասել, որ Fable 5-ը անցնի ու ստուգի security-ն, քանի որ շատ լավ է դա նրա մոտ ստացվում, ու հետո արդեն կարելի է նաև այդ մոդելի հետ փորձել brainstorm-ներ անել բիզնեսի, UX-ի և այլ ուղղությունների հիման վրա, տեսնել, թե ոնց են պրոդուկտները այդ ուղղություններով, կա արդյոք բարելավելու տեղեր և այլն։ Փորձարկենք, ես էլ եմ փորձարկելու, տեսնենք ինչ է դուրս գալիս այդ մոդելից։